Փառք ամենա կարող են սիրելներ, Աստծո ժողովուրդ, թող փառավորվի Տերը, գոհանանք նրանից, ամեն բանի համար Տերը, թող Տերը փառավորվի, երբ որ Տիրոջ տունն ես մտնում, գողությունով մտի, ինչպես Սաղմոս 2-ն էր մտնում, գողությունով մտնում էր դռները օրհնությունով անոր սրահները, Փառք Տիրոջը սիրելներ, այսօրվա համար, այս առիթի համար, այս գիրակնորյա օրվա համար, որ Տերը նորից ողորմություն արեց, որ այսօր իր ժողովուրդը իր սրահների մեջ փառավորում է Տերը, Փառք Տիրոջը սիրելներ. Ես ուզում եմ մի թեմայից խոսել, սիրելներ, որ այսօր ամբողջ աշխարհի մեջ շատ մի կարևոր հարց կա, ես ուզում եմ խոսել Աստծո վախի մասին, այո, աշխարհը այսօր կորցրել է Աստծո վախը, անգամ հավատացյալներ, վստահում են, որ երբ որ հավատքի մեջ ես, վախը անհետանում է։ Տիրոջ վախը ունի հատկություններ, Տիրոջ վախը ունի տեսակ և ունի պտուղներ, սիրեններ։ Ես կարճ շատ երկար թեմայա, բայց շատ կարճ ուզում եմ խոսել։ Առաջի բանը, հատկությունները, Տիրոջ վախը իր մեջ ունի շատ հատկություններ, ես գոնե չորսի մասին եմ ուզում խոսել, Տիրոջ վախը հավիտենական է, Սաղմոս 19:9 համար այսպես ասում, Տիրոջ վախը սուրբ է, հավիտյան կմնա, Տիրոջ դատաստանները ճշմարիտ բոլորովին արդար են, Եվ շատ մի ուրիշ օրինակներով Աստծո խոսքը մեզ հորդորում է, որ մնալ այդ վախի մեջ, ապրել Տիրոջ վախով, առակած 23:17 համար այսպես ասում, թող քո սիրտդ մեղավորներուն չնախանձի, հապա ամեն օր Տիրոջ վախի մեջ եղիր. Ամեն օր, մի ուրիշ տեղ այսպես ասում, երկրորդ օրինաց 31 գլխի 12-13 համարը, բոլոր Իսրայելի առջև այս օրենքը պիտի կարդակ, որպեսի լսեն, հավատացեք ժողովուրդը, այրեր, կիներ, տղակներ, քաղաքներու մեջ եղող օտարականներ, որպեսի լսեն, Եվ սորվելով ձեր մեջ, ձեր Տեր Աստուծո մեջ վախնան, որպիսի սորվելով ձեր Տեր Աստուծո մեջ վախնան, ու այս օրենքին բոլոր խոսքերը պահեն ու կատարեն, անոնց չգիտող տղակները լսելով ձեր մեջ Աստուծո մեջ վախենան, վախենալ սորվին, բոլոր այն օրերու մեջ, որչափ որ պիտի ապրիք այս երկրի վրա, որ ժառանգելու համար հորդանան է պիտի անցնիք։ Երբ որ Իսրայելի ժողովուրդը պիտի հորդանանը անցնեին, սա Աստծո խոսքերն էր, սիրելներ, որպեսզի սովորեցնեն, որ Աստծուց վախենան, և դա սորվելու բանա, սիրելներ, Աստծո վախը սովորելու բանա։ Եվ հետաքրքիր ժամանակի համար ասում, Որչափ ատեն, որ ապրիք այս երկրի վրա, ամեն օր, որչափ ապրեք, ամեն ժամանակ մի ուրիշ համար, ժողովրդը ինձի հավաք է, իմ խոսքերս լսել պիտի տամանոնց, որպիսի սորվին ինձ մեզ վախենալ, և տեսեք ինչ ասում, որչափ ատեն, որ երկրի վրա ապրին, ամեն օր, ամեն ժամանակ, որչափ որ ապրին, տեսեք դրա համար, Տիրոջ վախը
Սուրբ ասմա եւ հավիտյան կմնա սիրելներ։ Երկրորդ հատկությունը որ ունի, Տիրոջ վախը սուրբ է։ Տիրոջ վախը սուրբ է, հավիտյան կմնա։ Տիրոջ դատաստանները ճշմարիտ են, բոլորովին արդար են։ Այո, սուրբ է Տիրոջ վախը։ Եվ երկրորդ Կորինթացիների 7-րդ գլխի առաջի համարը այսպես ասում. Ոստի սիրելիներ, որովհետև մենք այս խոստումը ունենք, մեր անձերը մարմնի ու հոգին ամեն կերպ բղծությունը մաքրենք ու սրբությունը կատարելագործենք Աստծո վախով։ Աստծո վախն է, որ մեր սրբությունը կատարելագործում է։ Այդ վախն է, որ մեզ տանում է սրբության։ Եվ դրա համար այդ հավիտենական վախը, այդ սրբության վախը սիրելներ տանում է կյանքի աղբյուրին։ Միայն սուրբերը պիտի տեսնեն Աստծո։ Ինչպես Աստծո խոսքն ասում, ինպես սուրբ եղեք։ Սուրբ եղեք, ինչպես ես եմ սուրբ։ Տիրոջ կյանքը, երրորդ հատկությունը Տիրոջ վախը կյանքի աղբյուրը։ Առակած 14:27 համար ասում է, Տիրոջ վախը կյանքի աղբյուր է, մահվան որոգայտերեն ազատ մնալու, կյանքի աղբյուր։ Տիրոջ վախը օրեր կավելացնի, բայց անբարիշներուն տարիները պիտի կարճանան, առակած 10:27-ը։ Տիրոջ երկյուղը կյանքի պատճառ է, և զանիկա ունեցողը կուշտ կպարկի ու ձախորդություն չի հանդիպիր։ Տիրոջ վախը կյանքի պատճառ է։ Խոնարհությունը և Տիրոջ երկյուղին վախճանը հարստություն, փառք ու կյանք են։ Տեսեք Տիրոջ վախը ինչ հատկություններ ունի։ Տիրոջ վախը կյանքի աղբյուր է, սիրելիներ։ Եվ չորրորդ ամենակարևորը, տեսեք ինչ ասում, Տիրոջ վախը անոր գանձն է։ Իսկ այդ գանձից այսօր շատերը ուզում են հրաժարվել։ Եվ այդ գանձը մենք գիտենք, չէ՞ ով է։ Պողոս Առաքյալի թղթերի մեջ գրված է։ Այդ գանձը, ասում է, ձեր հողի ամանների մեջ ունեք, այդ գանձը Հիսուս Քրիստոս ինքն է։ Եվ Աստծո վախը բերում է կյանքի աղբյուրին, և գանձին է բերում Քրիստոսին։ Եվ մենք գիտենք, ինչպես Հիսուսի համար ինչ է գրված։ Պողոս Առաքյալ ասում է, Հիսուս մեզ համար իմաստություն, արդարություն եղավ։ Եվ հիմա տեսեք, իմաստության մարդուն ասավ, Տիրոջ վախն է իմաստությունը, չարությունը յետքաշվելը հանճար է, Տիրոջ վախն է իմաստությունը։ Եվ այդ իմաստությունը մեզ համար Հիսուս ինքն եղավ։ Այդ գանձի մեջ է իմաստությունը։ Դրա համար ասում առակած գրքի մեջ, Տիրոջ վախը անոր գանձն է, սիրելիներ։ Եվ այդ գանձին բերեց օրենքը։ Աստծո վախի այդ օրենքը բերեց մեզ Քրիստոսին, սիրելիներ։ Տիրոջ վախով մարդը չարությունը ետ կգնա։ Տիրոջ վախը չարություն ատել կնշանակի։ Եվ այդ Տիրոջ վախը տանում է մեզ փրկության։ Հավատքով ասում են, Նոյը պատգամ առնելով Աստուծո մե դեր չերևցած բաներու համար, վախենալով տապանը շնեց, իր տունը փրկելու համար, որով աշխարհը դատապարտվեց, և ժառանգ, և Նոյը դատապարտվեց, և ժառանգորդ եղավ այն արդարությանը, որ հավատքով կլլա։ Այո, այդ վախով Նոյը ժառանգորդ եղավ։ Հիմա այս վախի տեսակների մասին եմ ուզում խոսել, սիրելիներ։ Շատ կարևորը, Տիրոջ վախը երեք տեսակի վախ կա, Աստծո խոսքով եմ ասում, և հիմա այդ խոսքերը կնայենք, որ դա է, որ այսօր շատերին շփոթացնում է, շատ մարդիկ կա, ես շատ անգամ եմ լսում, որ օրինակ են բերում Հովանու թղթերը, որ կատարյալ սերը մեկ դի անում,
վախը։ Հիմա ուզում եմ դրա համար խոսել։ Եթե հավիտենականա, ինչպես է Մեգդիանում։ Տիրոջ վախը, երեք տեսակի վախ կա։ Վախ Աստծու անձից, վախ Աստծու խոսքից և վախ դատաստանից։ Այս երեք վախերն են։ Եվ այս երեք վախերի մեջ կենտրոնախույսը Աստծո խոսքի վախն է, որ այսօր, օրինակ վախը դատաստանից կախված է վախ Աստծու խոսքից։ Աստծուց վախենում են բոլորը, բնությունը դողում են Աստծուց, բոլորը վախենում են Աստծուց, որտև արարիչ է ինքը, ամեն ստեղծագործության արարիչը ինքը Աստվածը, բնության, մարդկության, հրեշտակների, ամեն ինչ իր ձեռքով, իր խոսքով, իր զորությունով արել։ Աստծո անձից վախենալու են բոլորը, հավատացող, չհավատացող սիրելիներ։ Աստծո վախ, չար ոգիներն էլ ասում է, նրան կհավատան և գվախնան ահով, դողով սիրելիներ։ Աշխարի վրա չկա մի բան, չկա մի մարդ, որ Աստծուց վախ չունենա, սակայն երկրորդ վախը, այդ դրա մեջ արդեն մարդը սկսում է խաղալ։ Մենք հիշում ենք Եդեմական պարտեզում ինչ եղավ։ Եվ որ Սատանան մոտեցավ Եվային և որոնց ցանեց, Աստծո խոսքի վրա կասկած բերեց։ Միթե Աստված այդպես ասեց։ Եվ մենք լավ գիտենք, դրա մասին չեմ ուզում խոսել, մենք լավ գիտենք, թե ինչպես Եվան Աստծո խոսքը զանցարեց և անգամ փոխեց Աստծո խոսքը։ Աստված ասել էր չուտես, իսկ ինքը փոխեց չդպչես։ Ես ուզում եմ դրա համար հիմա օրինակներով խոսել դրա մասին։ Միայն զորքեր ու Տերը փառավորեցեք, անիկա ալլա ձեր վախը և ձեր զարուրանքը։ Անոր վրա պիտի հանգչի, տեսեք, անգամ Աստծո վախի կարիք ուներ ով, ինքը Քրիստոս։ Տեսեք ինչ ասում Եսայի մարգարեության 11 գլխի 2-4 համարը։ Անոր վրա պիտի հանգչի Տիրոջ հոգին, հիմաստության ու հանճարի հոգին, խորհրդի ու զորության հոգին, գիտության և Աստծո վախի հոգին։ Սա գրված է մեծատառով։ Անիկա Տիրոջ վախովը պիտի լեցվի, ուրախանա, կամ եբրայերեն ասում է հոտ առնե, և իր աչքերուն տեսածի համար պիտի չդատե, և իր ակաժներու լսածին համեմատ պիտի չհանդիմանե, հապաղկատին դատը արդարության պիտի տեսնե։ Անգամ Աստծո վախի հոգին ասում է Տիրոջ վրա եկավ, որովհետև Աստված ինքը մարդը դրա կարիքը չունի, ինքը Աստվածը այդ վախի կարիքը չունի, բայց սա օրինակ է բոլորի համար, բոլորիս համար է օրինակ, սիրելիներ։ Նրա վրա ասում է հանգչեց Աստծո վախի հոգին։ Աստծո վախի հոգին մենք, սիրելիներ, դրանով մեր տեսածով չենք դատում, այլ ինչպես Հիսուսի համար է գրած, ականջներու լսածի համար պիտի չհանդիմանե, աղկատին դատը արդարության պիտի տեսնե։ Աստծո վախի հոգին Սատանայի վրա էլ կար, բայց նա զանցարեց։ Եսայի 14 գլխի 13-15 համար այսպես է գրում. «Տուն սրտիդ մեջ ասած էիր, երկինք պիտի ելեմ, իմ աթոռս Աստծո աստղերեն, վեր պիտի բարձրացնեմ, ու ժողովի լեռը, հյուսիսի քովերը պիտի բնակեմ, ամպերի բարձության վրա պիտի ելեմ, բարձյալին պիտի նմանվիմ, բայց ահա դժող կկիշնես գուբին խորունք տեղերը»։ Ահա մի Արարած Աստծո ստեղծագործություն,
Արուսյակը, որը կորցրեց վախը եւ ուր հայտնվեց իրենն։ Եվ մի ուրիշտեղ, որպեսի տարբերությունը զգանք անձի եւ խոսքի, տեսեք ինչ ասում։ Անոր համար Տերը կսե այս ժողովրդին, ինձի բերանով կմոտենան, զիս շրթունքներով կպատվեն, բայց անոնց սիրտը ինձ մեհերու է, ու ինձ մեհ ունեցած վախերն ին մարդոց սովորուցած պատվիրանք մնե։ Այո, մարդկանց սովորցրած պատվիրանք, երբ որ վախը կորցնում են, եւ մարդիկ էին պատվիրել, դրա համար կորցրել էին այդ վախը, որ հիմա շատերն են ասում, Աստծո վախը մեկդի անում, Աստծո վախից հրաժարվում են, եւ այսօր եկեղեցիները ինչեր ա կատարվում, ես չեմ ուզում ուրիշ եկեղեցիների մասին խոսել, որտեղ նրանք իրենց համար պիտի պատասխան տան, դրա համար այսօր ինչքան զգույշ պիտի լինենք, որ այդ տեսնենք եւ այդ վախը մեր սրտերի մեջ թակավորի։ Տեսեք ինչ ասում Եսայի 29:16 համարը։ Դուք գործերը տակն ու վրա կնեք, թե բրուտը կավի տեղ գդրվի, քանզի կարելի է, որ առարկան զինք շնողին համարս է անիկա զիս չինեց, ու ստեղծվածը զինք ստեղծողին համարս է անիկա իր ռածը չգիտեր։ Միթե ասում է կավը բրուտի տեղ կարող է դնել, եւ Աստծո վախը, երբ որ կորցնում ես, այո, կավը իրեն բրուտի տեղը դնում։ Դրա համար այս վախը, սիրելներ, հավիտյան է, որովհետև երկնքում էլ այդ երկյուղը պիտի լինի, որովհետև մարդը պիտի իմանա, որ ինքը մարդը, Աստված Աստված, մարդ Աստված հարաբերության մեջ այդ երկյուղը, այդ վախը պիտի պաշտպանվի, միշտ պետք է լինի, որ մարդը հասկանա, որ ինքը Աստված չի կարող լինել, ինչպես Սատանան խափեց մարդուն, որ Աստվածներու պես կլինեք, բայց մարդը երբեք Աստված չի կարող լինել, դրա համար այդ վախն է, որ պահում է, որ մարդը միտք առնում, որ Աստված Աստվածը, նայա բերուտը մենք կառնենք, սիրելիներ, որտեղ ուզում ես եղիր, կլնես երկրի վրա, երկնքում, մարդը մնում է մարդ, ստեղծագործվածը, նա չի կարող Աստված լինել, եւ Աստծո վախն է, որ մարդուն իմաստություն է տալիս, սիրելիներ, դրա համար ուշադիր լինենք խոսքերի մեջ, սիրելիներ, հասկանանք, որ Աստծո վախը սուրբ եւ հավիտյան է, սիրելիներ, տեսեք Աստծո խոսքից վախը, երկրորդ վախի մասին եմ խոսում, տեսեք Աստված ինչ ասում, երկրորդ օրինաց 5:29 համար, երանի թե անոնց սիրտնալ, այնպես ըլար, որ ինձ մե վախնալով միշտ իմ բոլոր պատվիրակներս պային, որպեսի իրենց աղեկը լար եւ իրանց որդիներունալ հավիտյան։ Իսրայելի ժողովուրդը, երբ տեսավ Աստծո հրաշքները, երբ Աստծո ներկայությունը իշնում էր լեռան վրա, վախեցան եւ ասին Մովսես, դու խոսի տիրոջ հետ, մենք հետո կգաս մեր հետ կխոսես, մենք կլսենք, որովհետև վախցան տիրոջից, բայց մենք գիտենք, որ տիրոջ խոսքից չէին վախենում, շատ անգամ շողոքորթում էին, սիրելիներ, եւ տիրոջն էին փորձում, որտեղ խոսքի հանդեպ Աստված խոստացել էր, որ իրենց պիտի Քանանի երկիրը տանի, բայց նրանք կասկածեցին, սիրելիներ, եւ այդ կասկածելը Աստծո խոսքի վրա այդտեղ որոշվում մեր հավիտենությունը, սիրելիներ, թե մենք որտեղ կասկածնենք, Աստծո խոսքի վրա, վստահություն Աստծո խոսքի եւ վախ Աստծո խոսքի, սիրելիներ, տեսեք Աստված ինքն է ասում այդ տարբերությունը, երբ որ ես ուզում եմ կարդալ այդ տեղը, ուրեմն ով Իսրայել, քո Տեր Աստծուդ քեզ մե ինչ կպահանջե, միայն քո Տեր Աստծուդ մե վախնալ, իր ճամփաներում մեջ քայլել, զինք սիրելով, նաև քո բոլոր սրտով, բոլոր հոգովդ քո Տեր Աստծուդ պաշտել, ձեր Տերը խոսքերուն ձայնը լսեց, եւ Մովսես ինքը խոսեց ժողովրդի հետ, եւ տեսեք ինչ ասում, սիրելիներ, միտք առեք այս խոսքից, Տերը ձեր խոսքերու ձայնը լսեց, երբ դուք ինձ հետ կխոսեիք, ու ինձի ըստ, տեսեք ինչ ասեց,
Երբ որ ժողովուրդը վախեցավ Տիրոջից սիրելներ, ասին դու խոսա, թող արի մեզի ասա, մենք կլսենք։ Տեսեք, ինչ ասում Աստված. Այս ժողովրդին քեզի ասած խոսքերը լսեցի։ Սա Աստված ասում։ Անոնց ամեն ասածը շիտակ է։ Ինչն ա շիտակ, որտեղ ժողովուրդը վախեցավ, այդ վախը տեսավ Աստված, որ Իսրայելի ժողովուրդ իրենից վախենում է, ասես նրանց խոսքը շիտակ է։ Այսինքն Աստծուց վախենում էին, բայց Աստծո խոսքից տեսեք ինչ ասում Աստված։ Երանի թե ասում է, անոնց սիրտն ալ այդպես ըլար, ինձ մե վախնալով միշտ իմ բոլոր պատվիրանքներս պահին։ Երանի թե անոնց սիրտն ալ վախնալ, իսկ սիրտը սա խոսքի հետ ա, խոսքի հետ ա կապված։ Երանի թե իմ խոսքից էլ վախենային, այսօր աշխարհը խոսքից չի վախենում։ Տարբեր ինչի այս կան ուղություններ, որտեղ վախ չունեն Աստծո խոսքից, դրա համար շեղում են, ամեն մեկը իրենց սրտի համեմատ վարդապետներ են դիզում սիրելներ, որովհետև կորցրել են Աստծո խոսքի, բայց Աստծուց վախենում են։ Հիմա աշխարհի վրա ես իմ հետ շատ ա պատահել, ում որ հարցնում ես, ոնց թե չեմ հավատում, ով, այսինքն իրական են ասում, հավատում են, վախենում են, բայց ասում ես, եթե դու Աստծուն հավատում ես, ասում ես հավատում են, ոնց չէ, ասում հավատում եք այս խոսքին, հավատում եք Աստծո խոսքին, նորստե ինչ են ասում, չէ, հրյաներն են գրել, Աստծուց վախենում են, գիտեն, որ ինչ-որ զորություն կա, վախենում են Աստծուց, բայց Աստծո խոսքից չեն վախենում։ Եվ Աստված ասում է, երանի թե իմ ժողովրդս իմ խոսքից վախնան։ Այո, վախենում էին Աստծուց, բայց խոսքից չեն վախենում, որտև այստեղ է հիմնականը։ Եթե այդ խոսքից վախ ունենաս, մյուս տեսակից, դատաստանից սիրելներ էլ վախ չես ունենալ։ Եվ դրա համար առաքյալ ասում, կատարյալ սերը, երբ որ դու կատարյալ սիրուն ու ինչն ա տանում, պատվիրանի գլուխը սերն ասում է, սուրբ սրտով, մաքուր խշմտանքով, անկեղծ հավատքով սիրելներ, պատվիրանի գլուխը, իսկ պատվիրանը դա Աստծո խոսքն է, երբ որ այդ պատվիրանին դու հնազանդվում ես, երբ որ խոսքը կատարում ես սիրելիս, դու էլ դատաստանից վախ չես ունենալ, այլ դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսով եղողներուն, գրած է Հռոմեացին 8-րդ գլխի մեջ սիրելներ։ Մի օրինակ, Վաղամը Աստծո մարգարե, Աստծուց վախենում էր, թե չէ, իհարկե վախենում էր, Աստծո մարգարե էր, երբ որ նրան բերեց բաղակը կաշարկ տալու համար, որպես տեսավ այդ պատիվը, որ պիտի նրան տրվի, սիրելներ, նա լավ գիտեր Աստծո իր խոսքը չի փոխում, բայց տեսեք ինչ ասեց, երբ որ երկրորդ անգամ եկան իրա մոտ, գնամ տեսնեմ Աստված էլ ինչ ասում, որտեղ նրա սրտի մեջ էլ նա մաներ գալիս, որ Աստծո խոսքը փոխվի, նա գիտեր այդ խոսքը, նա խոսքը խոսքից վախ չուներ, որ գնաց յանի Աստված իրեն մի նոր խոսք կտա, որ գնա անիծի, և համոզում էր երրորդ անգամ, բայց վերջը տեսակ նրա վախճանը սիրելներ, չնայած Աստծո խոսքից վախ չունենալով, նա որոմը ցանեց, և Հիսուս դրա մասին խոսեց, որ ինքը ատում է Բաղամի վարդապետությունը, որովհետև Իսրայելի ժողովրդի առաջ դրեց սիրելներ, դրեց փորձություն, որով Իսրայելի ժողովրդը շատ անգամ ընկավ, սովորեցրեց Սատանայի ճանապարհները Բաղամ, և իր վախճանը ստացավ, որտև կորտ դատաստանը ստացավ, նա Աստծո խոսքից չվախեցավ, և դատաստանն էլ ստացավ սիրելներ, բայց Աստծո ժողովուրդը լրի ուրիշ տեսակ է, մի ուրիշ օրինակ բերեմ, երբ Աբրահամը գնահատվեց Աստծո կողմից, երբ որ
իր որդուն Իսահակին տարավ։ Եվ հետաքրքիրը, տեսեք, ծննդոս 22:12 համարը, երբ որ նա դրեց իր որդուն զոհասեղանին, եւ դանակը պատրաստել էր, հրեշտակը խոսեց երկնքից, հրեշտակը ասավ, տղուն ձեռք մի դպցներ, ու անոր բամը մի ուներ, քանզի հիմա գիտցա, թե Աստուծո մե գվախենաս։ Աստուծո մե բոլորն էին վախում, ինչ վախ էր սա։ Նա վախեցավ Աստծո խոսքից սիրելներ, որտեղ Աստված իրեն ասել էր, Իսահակին տար զոհարը, Աբրահամը վախենում էր, որ Աստծո խոսքը չկատարի, նա հավատում էր, հավատքով սա, հավատքով ա սիրելներ կատարվում, եւ Տեր ասեց, ես հիմա հասկացա, գիտցա, թե Աստծուց մեկ վախնաս, որտեղ Աստված ուզում է ոչ միայն իրանից վախենաս, այլ նաև իր խոսքից, որովհետև դա ազատում է մարդուն դատաստանից, իսկ այսօր բոլոր աշխարհը սեր է քարոզում, այո Աստված սերը, այդ վախն էլ, որ դրել է իմ ու քո մեջ, նրա սիրո արդյունքն է սիրելներ, Աստծո վախը իր սիրո արդյունքն է, ինչպես ծնողը, երբ որ երեխային դաստիարակում է, երբ երեխան վախ ունի, դա ծնողի սիրո արդյունքն է, որ ծնողից վախենա և սխալ ճանապարհների մեջ չգնա, և այդ վախը Տերն է դնում, սիրելներ, այդ վախը սուրբ է, և մեզ տանում է սրբության, հիմա այդ վախի համար ինչ ասում Հիսուս, երբ որ հալածելու համար խոսքա գնում, ասում է, մի վախնակ նրանցից, մի վախնակ նրանցից, որ ձեր մարմինները կարող են սպանել, այլ վախցեք նրանից, որ ձեզ կարա հետո, հիմա այդ տեղը կարդամ, տեսեք ինչ ասում, Հուկասի ավետարան 12:4-5 համարը, բայց ձեզ իմ բարեկամներուս կսեմ, մի վախնակ անոնց մե, որ մարմինը կսպանեն, անկե ավելի բան մնելու կարողություն չունին, հապա ձեզ ցուցնեմ, թե որ մե պիտի վախնակ։ Հիսուս ցույց տվեց, թե ումից պիտի վախենա։ Վախեցեք անկե, որ սպանել է հետո իշխանություն ունի գեհենը ձգելու։ Այո կսեմ ձեզի, երկրորդ անգամը վկայում Տերը, այո կսեմ ձեզի, անկե վախցեք, սա է Աստծո վախը, որ մեզ գեհենից ազատեն։ Տեսեք ինչ ասում, վախցեք նրանից, որ իշխանություն ունի գեհենը գցելու, բայց Աստծո պատվիրանների, Աստծո խոսքի հանդեպ վախ ունեցողը, երբ որ խոսքը կատարում ես, դու դատաստանից վախ չես ունենա, հիմա խոսանք երրորդ վախից, դատաստանի, այստեղ արդեն նշեց Տերը, վախցեք գեհենը, սա դատաստանը սիրելն է, ասում են Աստված մուրճով չի ուզում մարդ, այո Աստված սերը, եւ մարդուն հետ հատուկ իր մարդու լավության համար է ինչ որ անում է, մեր փրկության համար է իր որդուն է տվել, որպեսզի մենք ապրենք, կյանք ունենանք, ալ ավելի ունենանք, այո բայց Աստված սիրելներ, հիմա գլխի տալնա, թե գեհենը գցել, որն ավելի վատ, որն ավելի խիստ, հավիտենական տանջանքը, թե գլխին կվալտով խփելը, Աստված շատ անգամ մեզի շատ բաներ անում, փորձություններ տարապանք է տալի, որ մեր լավության համար է տալիս, որ մեզ փրկի սիրելներ, գեհենից մեզ ազատի, դրա համար պիտի վախ ունենանք, այո կատարյալ սերը, վախը մեկ դի անում, դրա էտ էլ ա գրած սիրելներ, և սա ուրիշ մի վախ է, տեսեք ինչ ասում, առաջի Հովանու թուղթ 4:17-18 համարը, ասով սերը մեր վրա կատարյալ կլա, որպիսի համարձակություն ունենակ, տեսեք ինչ ասում, ու շատ դիր լսեք ստեղ, որ ասում են, կատարյալ սերը մեկ դի կնե, ինչ վախի մասին ա խոսում, տեսեք ինչ ասում, համարձակություն ունենակ դատաստանի օրը, այսինքն սա դատաստանի վախն է, որ հավատացյալը այլ չի վախենում դատաստանից, որտև Աստծո խոսքի հանդեպ վախ ունի
Եվ կատարում է այդ խոսքը։ Դրա համար ասում է, ինչպես դատաստանի օրը վասնզի, ինչպես ինքը նույնպես էլ մենք այս աշխարհի մեջ, սիրո մեջ վախ չկա։ Սիրո մեջ վախ չկա։ Ինչ վախ, վախ դատաստանի ցիրիններ, ոչ թե Աստծոց։ Տարբերությունները պիտի զգաք, կա անձից վախ, կա խոսքից վախ և կա դատաստանից վախ։ Այստեղ որ խոսում է, որ շատերը չհասկանալով, հա այնտեղ էլ մի բան էլ այնտեղ է գրած, բայց չեն միտք առնում, եթե վախը հավիտենականը ուրեմն ոնց կլինի, որ մեկդի անես, մեկդի անում է դատաստանի հանդեպ, երրորդ վախն է, որ մեկդի անում, երբ որ երկրորդ վախը գոյություն ունի, երբ որ դու վախով Աստծո խոսքի մեջ ես կենում, և այդ վախը տանում է հետո սիրուն, դա ասեցի չէ սիրո արդյունքը, հիմա Աստծո վախի համար, արդանոնք անհավատությունով կոտրտեցան, դուն հավատքով հաստատվեցար, սա ասում է Հռոմեացի 11-ի 20-22 համարը, դուն հավատքով հաստատվեցար, մի հպարտանար, հապա վախցիր, վասնզի, եթե Աստված բնական ճյուղերուն չխնայեց, գուցե քեզ էլ չխնայի, եթե դու վախն ես կորցրել, գուցա քեզ էլ չխնայի, եթե ասում ես բնական ճյուղերուն, որտեվ Իսրայելի ժողովուրդը կորցրել էր վախ, ոչ թե Աստծուց, ինչև հիմա էլ Աստծուց վախենում են իրան, բայց Աստծո խոսքից չեն վախենում, գործանվազներուն վրա տեսեք խստություն, կարդամ Աստծո քաղցրությունը և խստությունը, տեսեք ինչ է, հետարքիր բարեր են սրանք, ասում ես բնական ճյուղերուն չխնայես, գուցե քեզ էլ չխնայի, ուստի տես Աստծո քաղցրությունը ու խստությունը, կործանվածներուն վրա խստություն, քո վրա քաղցրություն, եթե այդ քաղցրության մեջ չկենաս, հապա թե ոչ դու ալ պիտի կտրվիս, և Սաղմոս 119 Սաղմոսի 120 համարը, իմ մարմինս քո ահետ, քո ահետ դողաց ու ես քու դատաստաններից վախցա, նորից Սաղմոս 2-ն խոսում է դատաստաններից վախցա։ Հիմա մի կարճ էլ, չնայած ժամանակը երևի շատ անցավ, հիմա մի քանի օրինակներ էլ բերեմ պտուղների մասին, Աստծո վախը, եթե դու չունես այս պտուղներից հեռու ես, տեսեք ինչ ասում, Մաղաքիա 3-րդ գլխի 16-18 համարը, այն ատեն Տիրոշ մի վախցողները իրարու հետ խոսեցան, Տերը մտի կրավ ու լսեց, իր առջև հիշատակի գիրկ կրվեցավ Տիրոշ մեն վախցողներուն համար, ու անոր վրա մտածողներուն համար, և անոնք իմս պիտի լան, կսես զորքերու Տերը, այն օրը երբ իմ սեփական գանձս հավաքեմ, նայեք ինչ գանձը հավաքում Տերը, անոնց պիտի խնայեմ, ինչպես մարդն կխնայե իր որդին, որ իր ծառայություն կնե, և պիտի դառնաք ու արդարին ամբարիշտին, Աստծո ծառայություն ունողին, անոր ծառայություն չնողին, տարբերությունը պիտի տեսնեք։ Եվ այդ ճանապարհի մեջ տեսեք այդ պտուղները, սիրելիներ, առաջի բանը, վախի արդյունքը, առաջի պտուղը, դա գուտնա։ Ինչպես հայրը կգտա իր որդիներուն վրա, այնպես էլ Տերը կգտա իր մեր վախեցողներուն վրա։ Առաջի բանը, ովքեր Աստծուց վախենում են, առաջի բանը, որ Տերը, առաջի բանը, Տիրոջ գտությունն է գալիս նրա վրա։ Ինչպես անարատ որդին եփեկավ, ինչ ասեց հորը, հոր գութը շարժեցավ, իր մեր վախ, իրեն էր եկել իր որդին, դրա համար գութը շարժեցավ, Աստծո վախեցողները, առաջի բանը, որ Աստծո մոտ առաջանում է, դա գութը շարժվում Աստծո, քո հանդեպ, ովքեր իրենից վախենում են, երկրորդը ողորմություն, սիրելներ, բայց ողորմությունը հավիտյանս հավիտենից իր մեր վախեցողներուն վրա է, երկրորդ բանը, որ Աստծո մոտ առաջանում այդ վախից, առաջանում է իր ողորմություն, գթած ողորմած Աստված, դրա համար գթությունը շարժվում է և քեզ ողորմում է, ինչպես այսօր բոլորիս է ողորմած է։ Տիրոջ երրորդ հատկությունը, Տիրոջ աշկերը, ասում է,
իր մեր վախեցողներուն եւ իր ողորմությունը հուսացողներուն վրա է անոնց անձը մահվան է փրկելու ու սովի ժամանակ զանոնք ապրեսնելու։ Տեսեք երրորդը, Տիրոջ աշկերը իր մեր վախեցողներու վրա է, Տերը կհավնի իր մեր վախեցողները եւ իր ողորմությանը հուսացողները։ Որչափ մեծ է քո բարությունը, որ քեզ մեր վախեցողներուն համար պահեցիր ու քեզի հուսացողներուն համար իր մարդոց որդիներուն առջև։ Չորրորդը բարությունն է, Աստված բարի այն մարդկանց, ովքեր Աստծուց վախենում են։ Երրորդ, չորրորդ հատկությունը բարությունն է, սիրելիներ։ Դրա Տիրոջ բարեկամությունը իր մեր վախեցողներուն հետ է իր ուխտը անոնց կսովորեցնել։ Տեսեք ինչա, ինչ հատկությունն է Տիրոջ բարեկամությունը, դու դառնում ես Տիրոջ բարեկամ։ Դու դառնում ես Տիրոջ, Աստծո վախեցողները Տիրոջ բարեկամներ են, ովքեր վախենում են Աստծուց։ Ես ժամանակի պատճառով չեմ ուզում երկար խոսել, Աստծո վախի պտուղները, երբ վախնամ, քեզ պիտի հուսամ, մեր հույսը Աստծու վրա է ալում, երբ վախնամ, քեզ պիտի հուսամ, այդ վախն է մեզի հույսը, մեր հուսալ, որ մենք Աստծուն ենք հուսում, եւ երբ որ խոսքին հավատում ես, վախենում ես այդ խոսքից, դու քո հույսը դնում ես այդ խոսքի վրա, դրա համար ասում, վասզի Աստծուց մեր վախեցողները ամենայն ապահով պիտի լինեն, հուսալ, ապահովություն ունենալ Աստծո վախի մեջ, սիրելիներ։ Տիրոջ մեր վախեցողները պիտի ժառանգեն օրհնություն, Տիրոջ մեր վախեցողները պիտի օրհնեն բզդիկներին մեծերուն հետ, Սաղմոս 115:13 համարը, եւ Երանի այն մարդուն, որոնք Տիրոջ մեր գվախնան, անոր ճամփաներուն մեջ կքայլեն, Տիրոջ մեր վախեցողները Աստծու ճանապարհների մեջ են քայլում եւ իրարու հնազանդ են։ Տեսեք, իրարու հնազանդ եղեք Աստծո վախով, սիրելիներ, Եփեսացի 5:21 համարը։ Ես ուզում եմ վերջացնել, այո, տեսեք, եթե դուք Աստծո վախի մեջ ապրեք, տեսեք ինչ պտուղներ կունենաք, Աստծո ողորմությունը ձեր վրա կլինի, սիրելիներ, թող փառավորվի Տերը, թող Աստծո վախով լցվեն ժողովուրդը, որովհետև այդ երկյուղը մեզ տանում է դեպի Տերը, սա մեր լավության համար է, սիրելիներ, թող փառավորվի Տերը, փառք տանք Տիրոջը, սիրելիներ, գողանանք Տերիցը։